Հունվարի 10-ին ժամը 13-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնից Վանաձոր քաղաքի Տարոնի բաժնում ավազակության մասին հաղորդում ստացվեց։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ քնչական խումբը դուժողից հաղորդում ընդունեց։ Ըստ նրա, նույն օրը ժամը 11-ի սահմաններում մի տղամարդ մտել էր իրենց խանութ, պահանջել ծխախոտ, ապա առանց իր թույլտվության վերցրել էր ծխախոտն ու այլ ապրանքներ։ Խանութից դուրս գալիս կինը պահանջել էր, որ նա վճարի։ Տղամարդը գրպանից հանել էր դանակը, հարվածել տաղավարին դրված կշերքին, հնչեցրել սպանության սպառնալիքներ ու հայհոյանքներ եւ առանց վճարելու դուրս եկել։ Դեպքից որոշ ժամանակ հետո նա վերադարձել էր նույն խանութ, շարունակել դանակը ձեռքում պահած հնչեցնել սպանության սպառնալիքներ, ապա խանութի բակում նկատելով խանութպանի եղբորը հարձակվել էր նրա վրա։ Հարձակումը կանխելու նպատակով խանութպանի եղբայրն իր անվանափ հաշվառված գազային ատրճանակից կրակել էր օդ, ինչից հետո դանակավորը հեռացել էր։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ կարճ ժամանակում պարզվել էր կասկածվողի ինքնությունը։ Ժամը 13:20-ի սահմաններում 35-ամյա տղամարդը հայտնաբերվեց Վանաձորի Դեմիրճյան փողոցում, բերման ենթարկվեց ոստիկանության Տարոնի բաժին, ապա ներկայացվեց Լոռու մարզային քնչական վարչություն, որտեղ դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ ավազակության հատկանիշներով։ Նա ձերբակալվել է։ Ձեռնարկվում են միջոցառումներ հանցագործության գործիկ դանակը հայտնաբերելու ուղղությամբ, դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։